Վեց պատճառ, ինչու է մարդը կորցնում հետաքրքրությունը։ Առաջին՝ սուտը։ Երբ դու նրան ստում ես, խնդիրը միայն ճշմարտությունը չասելու մեջ չէ։ Դու ստիպում ես, որ նա ինքն իրեն հիմար համարի, որովհետև քեզ վստահել է։ Երկրորդ՝ անտեսելը։ Ամեն անգամ նրան անտեսելով՝ սովորեցնում ես նրան ապրել առանց քեզ։ Երրորդ՝ անընդհատ ժամերով անհետանալը առանց հաղորդագրությունների։ Պետք չի մեծ պարբերություններ կրել, ուղղակի ուշադրություն ա պետք։ Լռությունը ասում ա նրան, որ ինքը անգամ քո մտքում չի։ Չորրորդ՝ լինել չափազանց զբաղված նրա համար։ Վստահ եղի, նա տեսնում ա տարբերությունը իրական զբաղվածի և նրա, ում համար ուղղակի մեկ ա։ Հինգերորդ՝ դրդել նրան, որ նա ինքն իրեն պահեստային տարբերակ զգա։ Նա նկատում ա, երբ քո ուշադրությունը տեղափոխվում ա, և երբ նա զգում ա, որ իրեն փոխարինել են, սառում ա։ Վեցերորդ՝ ջանքերի բացակայությունը։ Երբ նա ստիպված ա սեր խնդրել, նա դադարում ա դա ցանկանալ և սկսում ա, այսպես ասած, բուժվել դրանից։ Նրա հետաքրքրությունը չի անհետանում մեկ օրում, դու մաս-մաս սպանում ես այն քո լռությամբ։ Միացիր մեր 36 հազարանոց թիմին և զարգացիր ամեն օր։